Արցախում զինծառայող է վիրավորվել։ Յոթ քվյարկող, 8 կողմ, ուրիշի փոխանեն քվյարկության դեպք ազգային ժողովում։ Հանրապետական խմբակցության վերջին շարքում երկու բացակակա, բայց մենք ունենք լրիվ քվյարկություն։ Ծեծ կրտուկ սասնածրերի գործով դատական նիստի ընթացքում։ Մուրացանի հոսպիտալի պետն ազատվել է աշխատանքից։ Ծխելը կարգելվի հանրային վայրերում։ Պուտինը չեղարկել է Թուրքիայի նկատմամբ մի շարք տնտեսական սահմանափակումներ։ Նավալնիի աջակիցները Կազանում դատապարտվել են վարչական կալանքի և պարտադիր աշխատանքի։ Գերմանիայում ահաբեկչություն ծրագրելու կասկածանքով 17-ամյա սիրիացի է ձերբակալվել։ Կաբուլում տեղի ունեցած պայթյունի զոհերի թիվը հասել է 80-ի։ ՄԱԿ-ը հայտնում է Եմենում հումանիտար աղետի մասին, երկրում խոլերայի համաճարակ է։